մենք փորձենք միասին աշխատել, ոչ թե միմյանց դեմ, որովհետև այդ պարագայում չեն կարող առաջընթաց գրանցել, մենք պետք է սովորենք եւ միշտ բարելավման տեղ կա։ Եվ ինչ այնինչ ինձ անհանգստացնում է հիմա, ատելության խոսքն է այս երկրում, երբ լսում եմ որոշակի մեկնաբանություններ, տեսնում եմ որոշակի հրապարակումներ, ես ցնցվում եմ այն լեզվի պատճառով, որն օգտագործվում է, եւ այն նույնիսկ օգտագործվում է ինստիտուտներում, հաստատություններում, որտեղ բարևարկության կանոններ պետք է տիրեն, օրինակ ազգային ժողովը, օրինակ ես շատ կողմ եմ բարևարկության կանոններ ներդնելուն, եւ ես տեսնում եմ, որ երբ դուք ուրախ չեք, դուք կարող եք գտնել մի մարդ, ում կթիրախավորեք, եւ դա կարող է լինել վարչապետը, դա կարող է լինել միջազգային հանրությունը, եւ այնուհետեւ դա բարձրանում է մի մակարդակի, որտեղ ես ասում եմ, լավ, արդյոք ես ընդունում եմ այս քննադատությունը, ոչ, որովհետեւ դա անցնում է կարմիր գիծ, երբ որ ինչ որ մեկը իմոտենում է ինձ եւ ասում է, որ պետք է ինչ որ բան անեք գենդերային հավասարության վերա, հրապարակալ պետք է աշխատեք կարիքավոր կանանց ուղղությամբ, ես ընդունում եմ դա եւ չեմ կրկնի այդ այնինչ ինձ ասվում է, բայց ես ասում եմ, շատ լավ, ես ազատ եմ պատասխանելու, որովհետեւ ես չեմ տեսնում այնպիսի բան, որը պետք է համարեմ քննադատություն, եւ դա մի բան է, որը հիմնարար կարեւորություն ունի, միայն եթե մենք բոլորս կարողանանք միջազգային կազմակերպություններից, թե կառավարության մարմիններից, թե քաղաքացիական կողմից գտնել պատշաճ միջոց մեր փաստարկները ներկայացնելու եւ մեր հղումները ներկայացնելու, շատ ավելի հեշտ կլինի ասել, թե ինչ մենք չենք ուզում կամ ումից ենք ուզում ազատվել, առանց որևէ փաստարկների, դա մնում է դատարկ խոսք։ Այն պահին, երբ ունեք առաջարկ, թե ինչպես բարելավել իրավիճակը, ինչպես բարելավել կառավարության աշխատանքը, ինչպես քննարկել ազգային ժողովի փոխոսնակների հետ, դուք պետք է ձևակերպեք, թե ինչ եք դուք ուզում, այնուհետև պետք է ստուգեք իրականությունը եւ հնարավորությունները։ Դրա համար ես կարծում եմ, որ շատ կարեւոր է, որպեսզի մենք լսենք միմյանց։ Երբեմն դա շատ դժվար է, գոռալը շատ հեշտ է, բայց մենք պետք է լսենք միմյանց եւ այնուհետև պետք է մշակենք, պետք է զարգանանք որպես միջազգային հանրություն, որպես ՄԱԿ-ի ընտանիք, որպես ինստիտուտներ, որոնք գտնվում են Հայաստանում, եւ տեսնել, թե ինչպես կարող ենք առաջընթաց գրանցել։ Եվրոպական միությունը պատրաստակամ է, մենք շատ ակտիվ ենք տարբեր բարեփոխումների ոլորտներում, մենք այն մարմինն ենք, որը միշտ պաշտպանում է մարդու իրավունքները, որովհետեւ մենք ամեն տարի ունենում ենք մարդու իրավունքների երկխոսություն, եւ կրկին այս գործընթացը առանց քաղաքացիական երբեք չի արվում։ Մենք երբ սկսում ենք պատրաստվել, մենք խորհրդակցություններ ենք ունենում քաղաքացիական տարբեր ոլորտների հետ, որպեսզի լսենք իրենց գաղափարները եւ իրենց մտահոգությունները, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք վերջապես ունենք մշտադիտարկման հարթակ քաղաքացիական, որոնք հետևում են ՍԵՊԱ-ի իրականացմանը մեր, որովհետեւ կրկին մեզ համար կարեւոր է լսել, եւ մենք քննարկումներ անցկացնենք քաղաքացիական հետ եւ ԵՄ-ի դեսպանների հետ, որպեսզի տեսնենք, թե որտեղ են տեսնում նրանք բարելավման տեղ, եւ որտեղ են տեսնում ընթաց, որտեղ պետք է փոփոխություն իրականացվի եւ այլն։ Սա շատ կարեւոր գործընթաց է, որպես վերջնական եզրափակիչ կետ ասեմ, որ ՍԵՊԱ-ն մեզ տալիս է ուղեցույց
մշակելու, մեր զարգացնելու մեր համագործակցությունը եւ մենք հպարտ ենք դրանով եւ մենք բարձր ենք գնահատում, որ Հայաստանը սեպան ընդունում է որպես բարեփոխումների գործընթացի հիմք, եթե ունեք պատերազմ, եթե ունեք տրավմատիզացված բնակչություն, պահանջվում է ժամանակ եւ լավ կլինի մի փոքր հետ կանգնել եւ տեսնել, թե ինչ ենք ինչի ենք մենք հասել եւ քննարկել, թե ինչպես կարող ենք շարունակել այդ գործընթացը, որովհետեւ հատկապես այս դժվար միջավայրում շատ կարևոր է առանց որևէ միամտության, բայց կարևոր է հույս տալ մարդկանց, եւ այդ պատճառով մենք պետք է իրապես իրականացնենք կոնկրետ բարեփոխումներ տնտեսական զարգացման, տարածաշրջանային զարգացման եւ քաղաքականության տարբեր ոլորտներում, եւ կրկին ես ասում եմ, որ մենք պետք է դա անենք միասին ՄԱԿ-ի համակարգի ներսում, որովհետեւ կայուն զարգացման նպատակները իրապես ուղեցույց ցենտ, ինչպես մենք կարող ենք բարելավել եւ զարգացնել մեր համագործակցությունը, եւ այդտեղ մենք միասնական ենք, եւ բոլոր մարդիկ, ովքեր լավ գաղափարներ ունեն, թե շրջակա միջավայրի, թե մարդկանային իրավունքների զարգացման վերաբերյալ, խնդրում եմ մի վիրավորեք մեզ, շնորհակալություն։